Կոնիֆա 2019-ի խմբային փուլի երրորդ տուրում Արևմտյան Հայաստանի և Ադանիայի հավաքականները չպարզեցին հաղթողին, խաղն ավարտելով 1-1 հաշվով։ Ոչ ոքի արդյունքը բավարար էր, որ արևմտահայերը տեղափոխվեն կիսաեզրափակիչ փուլ, ինչը չեն կարողացել Արցախի թիմի մասին։ Արցախ-Աբխազիա հանդիպումն ավարտվել է 1-1 հաշվով։ Հարավային Օսիայի թիմի մարզիչն ասում է, արցախցի ֆուտբոլիստներն ավելին կարող էին։ Ֆուտբոլն անկանխատեսելի խաղ է, իսկ գնդակը կլոր։ Տեսեք, մեզանից ոչ ոք չէր սպասում, որ դուրս կգանք հաջորդ փուլ, սակայն մենք դա արեցինք, իսկ Արցախի թիմին մաղթում եմ հաղթանակներ, կլինեն դրանք թե ընկերական խաղերում և թե առաջնություններում։ Բ խմբի երրորդ տուրում Չամերիա Սապնի խաղում 4-0 հաշվով հաղթել է Չամերիայի թիմը։ Ասկերանում կայացած հարավային Օսիա Սեկեի մարզ հանդիպումն ավարտվել է 2-2 հաշվով։ Երկու հաղթանակ, 1 ոչ ոքի արդյունքով հարավային Օսիայի հավաքականն ուժերը կփորձի եզրափակիչ փուլում։ Իգրա բուլա օչին можно сказать и жёстко. Կարելի է ասել, որ խաղն ինչ-որտեղ կոպիտ էր, բայց եւ այնպես կարողացանք։ Ասեմ, որ բարձր մակարդակի ֆուտբոլիստներ են, ինչպես տեսակ 2-2 հաշվով ավարտեցինք, մարտական ոչ ոքի։ Կիսաեզրափակիչում տեղի կունենա Աբխազիա Արևմտյան Հայաստան, Չամերիա Հարավային Օսիա հանդիպումները։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Լուրեր, Արցախ։